Այսօր Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի մասնակցությամբ տեղի ունեցավ նոր Նորքի Թումանյանի անվան այգու բացումը։ Սա ինձ համար իրադարձություն է, ոչ թե որ մենք ունեցանք եւս 3000 քառակուսի մետր ավել այգի, բայց այդտեղ համագործակցություն եւ ինքնագիտակցությունը բնակչության ամենամեծ գնահատականն է, ինչ կարելի է ունենալ այսօր։ Տարինի ընթացքում գիտեք, բոլոր բակերում կան այսպես առաջի հարկի բնակիչներ, իրենց դեմը գրավել են եւ իրենք են օգտվում, բայց դա հանրային տարածք է եւ դա միայն իրանց տարածք չի եւ թղթով ամրագրված չի։ Երկու կարեւորագույն բան է եղել։ Մարդիկ գիտակցել են, որ ինչը բոլորինն է, դա իրանց չի եւ բոլորին է հետ են վերադարձրել։ Այս շատ կարեւորում եմ ես եւ շատ շնորհակալ եմ այդ մարդկանց, որ իրենք եկել են դրան եւ իրենք հանձնել են հետ։ Եվ երկրորդը արդեն վարչական շրջանի ղեկավարը այդ հետ վերադարձած տարածքները ոչ թե այսպես թողելա տարիներով, հեսա կանենք մյուս տարի ծրագիրը, մյուսը, այլ կոնկրետ աշխատել է այդ ուղությամբ եւ վերածել է հրաշք այգի։ Քաղաքապետը նաեւ անդրադարձավ նոր կառուցվող եւ բարեկարգվող այգիներին։ Մենք բոլոր այգիներով այս պահին աշխատում ենք, այսինքն մեր կառուցապատման հողակը ստեղծված բոլոր այգիներով և որոքման համակարգն է փոխում և նոր ծառատեսակներ և թփատեսակներ, այսինքն այդ ամեն այդ ուղղությամբ բանում է, բայց կոնկրետ այս պահին, որ ես այցելել եմ, անձամբ հետևել եմ, մենք 6-րդ հատվածն ենք օղակաձև այգու լրիվ հիմնանորոգում և այս պահին նաև Սարյան պուրակն է հիմնանորոգվում։ Նաև ուզում եմ ասել, որ մեզ մեր 6-րդ հատվածում այդ օղակաձև այգու լինելու է skate park, որը երբևիցե Երևանում չի եղել, շատ լրջագույն միջազգային ստանդարտներին համապատասխան սքեյթ պարկ։ Օֆսան Նախաչատրյան, Սևա Գրիգորյան, Հայկական ժամանակ։